Ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցությունները ստորագրությունները են հավաքում վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց սկսելու համար։ Խաղաղություն ապահովող փաստաթուղթ ստորագրելու պատրաստակամության մասին Նիկոլ Փաշինյանի երեկվա ելույթից դրան հաջորդած բողոքի ակցիայից հետո իրավիճակը խորհրդարանում այսօր լարված էր։ Լռություն դալիչում։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ լռություն պահպանել դահլիճում։ Վեճ վիրավորանքներ, ընդդիմություն, իշխանություն փոխադարձ մեղադրանքներ, ԿՊԱ-ական Վահագն Ալեքսանյանը դահլիճում նաև հայհոյում էր։ Ընդդիմադիրները պնդում էին, մարդիկ երեկոյան ինքնաբուխ են հավաքվել ազգային ժողովի շենքի մոտ։ Իշխող քաղաքացիական պայմանագիրը, որ հավաքն ուղղորդված էր դրսից ծնուցվող կենտրոններից։ Ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Մանուկյանի ելույթի ժամանակ իշխանականները պարբերաբար տեղից միջամտում էին։ Լրողներից որոշներն էլ քմծիծաղով արձագանքում։ Մանուկյանը ընդդիմադիրներից միակն էր, որ առավոտյան մտավ նիստերի դահլիճ ելույթի համար։ Ասաց փոխանցում է 3 ազգային ժողովի մոտ հավաքված տասնյակ հազարավոր մարդկանց պահանջը։ Նիկոլին փրկելու ժամանակը չէ, հայրենիքը փրկելու ժամանակն է։ Իշխանականները վրդովեցին, մասնավորապես Մանուկյանի խոսքում հնչող դավաճան արտահայտությունը։ Որ վիճակը օրացական է։ Վերջապես հասկացեք, որ այս վիճակի լուծումը մեկն է։ Նոր իշխանություն, նոր կառավարություն, նոր վարչապետ, որն այս վիճակից կարող է դուրս բերել։ 3 ամբիոնիստ Նիկոլ Փաշինյանի կողմից հնչել է մի արտահայտություն, որ ինչ որ թուղթ եթե ստորագրի, մարդիկ կարող են քննադատել, սանել եւ ասել դավաճան։ Լսեք։ Լսեք։ Մի պանդրադարձեք, որ այդ պիտակը հետո ամեն մեկիդ կպնելու է։ Մի րոպե, պարոն Մանուկյան։ Հանգիստ, անջատեք պարոն Մանուկյանի խոսափողը մեկ վայրկյանով։ Հարգելի գործընկերներ, հարգելի պարոն Ալեքսանյան, Տիկին Հակոբյան, Տիկին Հակոբյան։ Հանգիստ, Տիկին Հակոբյան, պիտի խնդրեմ, որպեսզի կամ հանգստություն պահպանեք, կամ պիտի խնդրեմ դուրս գաք դահլիճից և ցույց տանք, որպեսզի ելույթը շարունակվի։ Պարոն Մանուկյան, ձեզ էլ պիտի խնդրեմ, որպեսզի այնպես չանեք, որ դահլիճում ավելի լարվի խոսակցությունը։ Բանավեճը շարունակվեց նաև ելույթից հետո։ Գեղամ Մանուկյանին դահլիճում միացած Ագնես Ախամոյանը հայտարարեց, անուղելի եք, քաղաքացիական պայմանագրից հակադարձեցին, թե անուղեղը նա է, կրքերը նորովի բորբոքվեցին, բայց իշխանականները գործընկերների մոտ ագրեսիա չտեսան։ Ընդմիջում 20 րոպե։ Ոչ մեկ ագրեսիվ չէր, ուղղակի մարդիկ լարված են, ու ինչը շատ բնական է, այն ամենիչից հետո, ինչը որ երեք հնչում էր ազգային ժողովի դիմաց Բաղրամյան փողոցի վրա։ Բորբոքվել է, լավ է արել, լրագրողների հետ զրույցում հայտարարեց Գեղամ Մանուկյանի ելույթին ակտիվորեն միջամտող ԿՊԱ-ական Քրիստինե Պողոսյանը։ Ճիշտ եմ արել, լավ եմ արել, հեռու գնացեք։ Իմ երկրում ինձ ոչ մեկ չի կարա դավաճանասի։ Հետո իշխանության եւ ընդդիմության վեճը նաեւ միջանցք տեղափոխվեց։ Մի պահ նույնիսկ անվտանգության աշխատակիցների միջամտության կարիք եղավ։ Հետ գնացեք ժողով։ Հայաստանն ու պատիվ ունեմը հայտարարում են, որ այս պահին ունեն 2 խմբակցությունների բոլոր 35 պատգամավորների ստորագրությունները, ինչը բավարար չէ իմպիչմենտի նախագիծ ներկայացնելու համար։ Առնվազն 36-ն է պետք։ Վարչապետին պաշտոնանք անելու համար էլ ավելի շատ, առնվազն 54 ձայն։ Արդյոք բանակցում են իշխանականների հետ։ Հարցին բազմանշանակ են պատասխանում չհերքելով, կոնկրետ անուններ չեն տալիս, բայց չեն բացառում, որ իշխանությունից կլինեն վարչապետի իմպիչմենտին միացողներ։ Չեն հրապարակում նաև վարչապետի իրենց թեկնածուի անունը, որը ներկայացնելու դեպքում նախագծում պարտադիր պետք է նշեն։ Հիմա աշխատանքներ են տարում, հիմա ակնկալում ենք 18 պատգամավորի
Եվս միանալ, որը նաև բնականաբար քաղաքական համաձայնություններ կարող են լինել։ Կան իշխանությունից մարդիկ, որ պատրաստ են դեպի միանալ։ Ես չեմ բացառում։ Իշխանականները պնդում են, թե վարչապետի իմպիչմենտի գործընթացին միացողը չեն։ Չեն միանա իմպիչմենտի վստահ։ Ոչ, քաղաքացիական պայմանագրի վարչությունը 10 հոգով չի կարող որոշել, թե ով է Հայաստանի Հանրապետության վարչապետը լինելու, որովհետև Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ընտրել են Նիկոլ Փաշինյանին որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Մնացած բոլորը պետք է մերվեն ու հանգիստ նստեն տեղները։ Բայց դրանից հետո տարբեր իրավիճակներ են եղել, վերջինը սահմաններին այս լարումը, զոհերը, 100-ից ավելի զոհ կա, ընդդիմությունն էլ ձեր ընդդիմախոսներն էլ հենց դա են մատնանշում, որ Փաշինյանը չի կարող կառավարել։ 2020 թվականից ի վեր եւ շատ ավելի շուտ Հայաստանի Հանրապետությունը գտնվում է պատերազմական դրության մեջ։ Նույնիսկ չակերտավոր խաղաղության տարիների ընթացքում մենք ունեցել ենք 100-ավոր զոհեր սահմանին։ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին եւ մի փոքրիկ խմբակ, որի երեկվա ներկայացուցիչները իրենց լկտի պահվածքով փորձում էին նորից պաշտոնակռիվ հեծնել այն լուրերի հիման վրա, որոնք որ սին ձևով տարածվեցին, չի կարող Հայաստանի Հանրապետությունում իշխանություն ձևավորել։ Հայաստանի Հանրապետությունում իշխանություն ձևավորող կա մի սուբյեկտ, Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը նաև հավաստիացրեց. Նիկոլ Փաշինյանի հրաժարականի հարց չեն քննարկել, չեն քննարկում։